մեղք չունի։ Դու ինչ գիտես, թե իր դատա պաշտպանն ես այս տան մեջ։ Հարպած նստում եք Ֆեգին, կարմիր լույսի տակով անցնում եք, ու եթե հերիք չի, ոստիկաներն էլ չեք ենթարկվում։ Լավ եմ արել, տենց է պետք եղը, տենց եմ արել։ Հանգարեցի քո մոտ գեղեցկուհի։ Հանգարց Ադրիանան իրան չվնասի։ Թող վնասի, ես թքած ունեմ արդեն։ Ես եկել եմ ասեմ, որ այն ինչ տեսար։ Ինչ ես տեսա, դա իմ գործը չի։ Ուղղակի ափսոսանի կայքուրը։ Մեղավոր եմ, շատ մեղավոր եմ քու առաջ, շատ, շատ, շատ։ Հետ աննեք է թայլից։ Չէ։ Թողարտնանա ալամորակույրը, գա ու իմանա, որ ես Ադրիանայի հետ ոչ մի կապ չունեմ ու իրան չեմ սիրում, այլ սիրում եմ իր աղջկան։ Լավ, գնանք անտառ, ինչ ես մտածում, Ադու, ոչ մեկին չեմ ասում, որ տալիս եմ։ Լուրջ, ինչի ասե իր Մալենը, այդ քոմը շատ լավ աստաց։ Արա ես քեզ կանի ենք ամասնեմ, որ հերը մնա գրոչիցս, արա։ Հիվանդանոց էի գնացել հետազոտման։ Եվ? Ես աղջիկ եմ ունենալու։ Խեղճ աղջիկ։ Եթե չեք ուզում ինձ տեսնել, ես կգնամ իրան մոտ։ Լսի, եթե դու նրան պետք լինեիր, ինքը գիշերը մեր պատերի տակ չոքած կլիներ։ Ոնց կարողա Թադուլից այսքան լավ տղա ծնվեր։ Ինչ? Ես Ֆրիդա տատին եմ, քո տատին եմ։ Տատին? Նռան հատիկ, այսօր Armenia TV-ի եթերում։